Պատերազմի ընթացքում ներիշխանական կոնֆլիկտի արդյունքում է Դավիթ Տոնոյանը պաշտոնանկ արվել, իսկ տեղը նշանակվել Վաղարշակ Հարությունյանը։ Իսկ կոնֆլիկտը եղել է ոչ թե վարչապետ ՊՆ նախարար, այլ Անդրանիկ Քոչարյանի եւ Դավիթ Տոնոյանի միջև։ Ու որքան էլ Անդրանիկ Քոչարյանը այդ ոլորտի վերահսկողն ու օրենսդիրում հարցեր լուծողն է, կոնֆլիկտը այնուամենայնիվ չի եղել պատերազմական խնդիրների հետ կապված, պատճառը եղել է նեղ անձնական։ Անդրանիկ Քոչարյանը Դավիթ Տոնոյանին խնդրել է իր հրետանավոր որդուն Ազգենին տարհանել Ղարաբաղից ավելի անվտանգ տեղ, իսկ Տոնոյանը հրաժարվել է։ Գեներալ Հարությունյանը, ինչպես հայտնի է ՊՆ ծառայողներին, բավականին անլուրջ մարդ է։ Նա իրականում իր ղեկավարած ոլորտին չի տիրապետում ու դրա մասին գիտեն բոլորը նախարարությունում։ Իսկ աշխատակազմից մեզ պատմեցին, որ օրը անց է կացնում կաբինետում համակարգչային շարիկ գլորելով օդնոկլասնիկի սոցցանցում է հաճախ ժամանակ վատնում և հիմնականում նստած սպասում է, թե վարչապետը ինչ կասի, որ անի։ Իսկ ամենից հետաքրքիրն այն է, որ երբ վարչապետը զանգում հարց է տալիս կամ հանձնարարական, վաղարշակը անմիջապես զանգահարում է Անդրանիկ Քոչարյանին և պատմում է ամենայն մանրամասներով։ Այնուհետև միասին են որոշում ինչը ոնց անի։ Իսկ երբ ինչ-որ խնդիր է լինում և պետք է լինի ում վարչապետի կամ օրինակ ռուսների հետ խոսել, նույնպես Անդրանիկ Քոչարյանի հետ է խորհրդակցում, հարցնում է, որն ասի, ինչպես ասի, իսկ որը չասի։ Ալիքի աղբյուրը հայտնում է, որ Անդրանիկ Քոչարյանը, երբ Վաղարշակ Հարությունյանին առաջարկել է իրեն բրդել նախարար, բառացի ասել է. «Վաղո, դու այդտեղ չես գնում Նիկոլի հրամանները կատարելու, ամեն բան ինձ հետ ես ճշտելու։ Եթե համաձայն չես, դու չես լինի, ուրիշին նշանակել կտամ»։ Այդպիսով ստացվում է, որ Անդրանիկ Քոչարյանն է, որ համակարգում է պաշտպանության ոլորտը պատերազմից հետո, իսկ իրականում Անդրանիկ Քոչարյանը մեծ հետաքրքրություններ ունի ոչ միայն ազդեցության մասով, այլ ավելի շատ փող բռնելու և գնումներից ատկած ստանալու առումով։ Ժողովուրդ օրաթերթը գրում է, քնչական կոմիտեի զինվորական քնչական գլխավոր վարչության ստորաբաժանումներում մինչև օրս հարուցվել է և քննվում է Արցախյան պատերազմին վերաբերող շուրջ 1500 քրեական գործ, 12500-ից ավելի անձանց վերաբերյալ։ Ավելին, նշված քրեական գործերով ձերբակալվել է շուրջ 180,000 զինծառայող, մեղադրանք է առաջադրվել 500-ից ավելի անձի։ Քրեական հետապնդում է իրականացվում 12 հրամանատարների, այդ թվում 2 բարձրաստիճան սպաների նկատմամբ։ Թերթի աղբյուրները հայտնում են, որ ագրեսիայի ակտիվ փաստերով հարուցված քրեական գործով կատարվող նախաքննության շրջանակներում որոշում է կայացվել 103,000-ից ավելի անձի որպես տուժող ճանաչելու մասին, այդ թվում 3,300-ից ավելի զոհված, 9,000-ից ավելի տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ ստացած, 90,000-ից ավելի բռնի տեղահանված։ Փաստերթը, հիշեցնելով արտգործնախարար Արա Այվազյանի հարցազրույցը Ալ Արաբիա լրատվական գործակալությանը, որտեղ նա ասել է, թե Հայաստանում տեղի ունեցածը պետական հեղաշրջման փորձ չէր, գրում է. Իրականում ԱԳ նախարարի նման հայտարարությունը պատահական չէ։ Այվազյանը հասկացել է, որ մեծ կրակի մեջ է ընկել կապիտուլյացիոն համաձայնագրի ստորագրումից հետո համաձայնելով աշխատել Փաշինյանի կառավարությունում, և նման դեմարշով նպատակ ուներ հասնել նրան, որ վերջինս իրեն ազատի աշխատանքից։ Նա գիտակցում է, որ այս փուլում Նիկոլ Փաշինյանի կառավարությունում աշխատողները առավելևս պարտությունից ու խայտառակ համաձայնագրի ստորագրումից հետո նշանակվածները չեն ներվելու։ Ժողովուրդ օրաթերթի տեղեկություններով Պաշտպանության նախարարության ղեկավար կազմն իր մոտ է հրավիրում Գասպարյանի հայտարարությանը միացած բարձրաստիճան զինվորականներին, փորձում շահագրգռել նրանց տարբեր առաջարկություններ հնչեցնելով։ Հետաքրքրվում են նրանց ֆինանսական ու սոցիալական դրությամբ, շահավետ վարկեր են առաջարկում երեխաներին աշխատանքի տեղավորելու տարբերակ քննարկում, փորձում այդ կերպ մեղմել իրավիճակը, որպեսզի վերջիններս առանց որևէ խնդրի աշխատեն ապագա գլխավոր շտաբի պետի հետ և մոռանալ անան վարչապետի հրաժարականի պահանջը, գրել է թերթը։ Politik.am կայքը, վկայակոչելով մեդիապորտ Telegram-յան ալիքի տեղեկությունը, որ անհետ կորած զինծառայողների հարազատները մեքենայով փակել են ՀՀՊՆ մուտքը, պահանջելով իրեն զավակների վերադարձը, և որ նմանատիպ ակցիա իրականացվել նաև Արցախի ՊԲ շենքի մոտ, իսկ այդ բողոքը ուղղորդվում է Արցախի նախագահ Արայիկ Հարությունյանի և Հայաստանի իշխանությունների, այդ թվում ՀՀՊՆ-ի կողմից, գրում է. «Պատերազմից հետո երկար ժամանակ Ադրբեջանի զինվորականները կարմիր շուկա կոչվող համայնքում
ներքով անցնող ճանապարով ազատորեն գնացել են Շուշի քաղաք։ Արցախի պաշտպանության բանակի հրամանատար Միքայել Արզումանյանը տեղի հայ քաղաքացիների անվտանգության նկատառումներից ելնելով այդ ճանապարհին անցակետեր է դրել եւ հայ զինվորականները ստուգում են ճանապարհով անցնող բոլոր ադրբեջանցիներին։ Արզումանյանի այս քայլը խիստ դուր չի եկել ադրբեջանի իշխանություններին եւ Իլհամ Ալիևի բանակգնացը Արցախի նախագահ Հարայիկ Հարությունյանի հետ հանդիպման ընթացքում պահանջել է պաշտոնանկ անել Միքայել Արզումանյանին։